Ճիշտն ասած անվճար պանիրը որ դրված է թալակի մեջ միշտ համով պանիր են դնում ասենք այն գյուղացուն գյուղը քաշած պանիր բան չեն դնում էլի դնում են յուղոտ պանիր սովորաբար այդ թալակների մեջ որ եթե մուկ ուտի դնի թալակի մեջ այդ իրաց կողմից առաջադրված անվճար հաշվապանիրը ես ժողովրդի խոսքն եմ կրկնում եւ ես էլ եմ այդպես կարծում որ դա ամենալավ հոլանդական պանիրն է որը որ այսպես գիտեք ես ձեր համար ստեղծել ենք այդանը կսա զորով այդանը գնա ժողովրդի իրաց թալակի մեջ ես կարծում եմ պետնախարարը եթե ես իրան միշտ խելացի մարդ եմ կարծում ինքը մեր առաջարկը պետք է հալած յուղի պես ընդունի մենք ասում ենք այդ ձեր փաստաթղթերը այդքան աշխատող եք ընդունել աշխատողքի այդքան աշխատող էլ ձեզի պետք չի պետք են դրա 20% բոլոր հարկերը վերցրեք մեզի հանգիստ թողեք այդ ձեր ծրի հաշվապանները պահեք ձեր համար թող գործ անեն այդքան մի բան հոլանդական պանիրով հաշվապանները եղավ այդ է իրանա հիմա հենց հիմա ես իրան տեսնեմ ուրեմն եթե հիմա իրանք չեն բանանում եթե հիմա Պետք նախարարը չի ուզում մեր հարցին ընդառաջ հետ, հա? Պահանջում ենք իր հրաժարականություն։ Դոլարի վրա աշխատակազմը։ Ժողովրդան ուրեմն ծրագրերով ավարտվում։ Պետք նախարարը նոր ճանաչման ժողովուրդ։ Պետք նախարարը հեստոր ազգային ժողովում այս հարցը հիմա ամենակնացում։ Ասելա որ Մենք ծրի հաշվապաներ ենք իրացող անվճար սկզբունքով։ Մենք ենք համաձայն։ Ես էլ այդ հարցին ցեզ արձագանքեցի, որ համով հոլանդական պանիրն են միշտ դնում թալակի մեջ, որ մարդն է դա ուտի դնի թալակի մեջ։ Այդ իրաց քաղցը սիրուն է տենց։ Խոսքերը դու պայն իրաց այդ հաշվապաների հետ միասին։ Ուրեմն մենք հիմա պահանջում ենք, եթե պետք նախարարը չի կարողանում այս հարցը լուծի, պահանջում ենք իր հրաժարականը։ Այո։ Իր տեղակալները հանդես։ Թող հեռանան իրացող իրաց տեսած պատերազմ։ Ես 46 տարեկան եմ 46 տարի 26 տարի զբաղվում եմ բիզնեսով մոտ